spent in a miserable way. Ich bade Bolanjo, wo ich an Duket neben mir kam, ging Verali. Kommt seit ihr Sema. Wenn du es so im Hätte Prasto, ja, ich kann nur in die Katigrane. U nachher kassen wir ja Kanali, Silken, Technikar, ich bin bei Baschnum. Wo es soll mit Nikar, mit Knight, die Tagani. Ich mache ihn gar schon gar nicht, denn ein Kovas, das bist bei Nun. Patras das. Idek, ich gu, Mike. Չոքտեմբեր։ Հա, կարի դույց։ Ինչ ես ուզում ես բռնեմ, թե դու բռնես սկզբից։ Դու բռնի։ Հիմա հելնում մտնում եք ու գոյամ եմ անգամից։ Ես եմ եք հետա։ Շամատի։ Ու գոյամ եմ անգամից, մի կարիցից բռնեմ։ Գոյա։ Ժողովուրդ ջան, կներեք, մի վարկյան էս է պաուզը տամ։ Ու կմիանենք էս երկու։ Վսյո, ժողովուրդ ջան, մենք վերադարձանք, կներեք մի փոքր պաուզայի համար ու մի անգամից գլինած, ես քեզ բռնում արդեն։ Մենակ դու կարաս հիմա մին դնես փախնողը, կարա մենակ մին դնի բռնողը չի կարա մենակ։ Պտի գամ քեզ կպնեմ։ Հա՞։ Բայց ամայ գոյա ես, քեզ արդեն գալիս եմ, որ պետք է բռնեմ։ Բայց գամ քեզ կապնեմ ուղղակի, ու՞ս է։ Որ մինուս ես ընդնում դելետ տալ, բան չկա։ Չէ, բռնեմ ես կոին, մենք ջրը։ Օկտինս, հելնենք պտնենք, հիմա նորից։ Հիմա դու ես բռնում ինձ։ Բարդը, բարդը։ Ara hisse. Pati gas kapnes tu ind. Era. Ara hisse in komet mit dem wat nur ans. Ha, dann ga te che. Ich? Pachnen. Ha. Ga? Ha, yes pati pachnen, hima du es ins bernen. Pati gas ins kapnes ko tangel. Ara hisse. Te ari heli parni. Khpel chka ide. Պտի գազ բռնես հիմա մի բան անես։ Ես ես աշխարը բապշը չի գիտեմ։ Ես տաղ աշխարը։ Ես է կարսնեմ բաչը։ Արա։ Ինչ ալի։ Մեկ մեկ կարիր, միամից համար տեղից։ Սամամ նշտաժենի էղը։ Չէ, հիմա ես հելում եմ մտնեմ, դու այն էլի մտի ու ես եմ արդեն բռնում հիմա, քեզ մեկ-մեկ հաշիվ է, խաղը երեքից է։ Պրոբլեմ չկա։ Մի ես քեզ պիտի կպտեմ բռնեմ։ Եմ այն գտի ու բռնեմ։ Ես կասեի ոչ թե գտնեմ ու բռնեմ, այլ ուղակի բռնեմ, ու վսյո բռնեցի արդեն։ Այս ես ենք կարայի բռնեմ։ Հա։ Հիմա դու ես իսպրնում այշկում եք օգտինց։ Ու ժողովուրդյան, եթե ձեզ դուր գա ես պրոյեկտը, մենք շառունակ ենք ես ձևով վիդյոները նկարել, պտի գաս հիմա դու իսպրնես։ Արա։ Եկե լայք էի քանակը։ Չէ, չէ, չէ։ Դա մի երկ։ Մի 7 լայք հավաք ենք ես վիդյոյի տակ։ Կրեցի եվ սյո լավ։ Չնայս չէ դու սամակա, որ սամաչը լեր կկրիշ։ Մի 7 լայք հավաքվես վիդյոյի տակ, դուրս կգա երկրորդ մասը մի անգամից։ Ու նոր կարտայում, նոր զենքերով, նոր տանգերով ու տենց։ Այս հնարավորա իմ էլ չանի։ Ասենք իմ աստես, այս նում չանի։ Ախարայի չի։ Ես պասի, սպասի։ Ախքոր։ Բրնիր բաչ է։ Այս ինչ հանում ես։ Դուզեց։ Ինձ զզբերի տվա հարը։ Դուզեց ես ուրա։ Հա։
ժողովուրդ չեն կներեք, վերամատից ձեն բան կարող ագարը։ Դի? Դիկա։ Այսիմ գործա անիմ ես դժվարացի։ Եթե նեն կարա պրաստոյ ես բրնի, թե չէ։ Եթե հարմար չի չատով եմ բան գրիլ է։ Չկպար, չես կպեի։ Կպել եմ, ախեն, կպել եմ։ Ալա, ուրեմն հելենք մտնենք, երկու հաշի վա, չէ։ Հա։ Մի ես եմ բրում։ Իչ եմ թե չէ։ Ինչ։ Լագման ոտոտ վիզեմ։ Չէ, նորմալ է։ Չէ, հիմա ես եմ բրնում։ Ես եմ որոչ, ես էլ կարող հնարավորստի մերի վաղթ լինեմ միկրոֆոնով։ Բայց մի ձրանի վաղթ չէ։ Սիա, բրնացիք ես։ Ես ոնց եմ կրում։ Այս մեկ ոյդ կով մեն թե Սկայպում եմ։ Արա հելավ բեր է։ Նա չէ լավ է։ Եսը սամայս են էլ նա ետը։ Շատ խորում իգնա սամայս են էլ ուսը։ Եմա արի բրնի է։ Արի գրազով գան բրնի։ Մի խպ եղ պել չկա։ Բրոլմ չունես։ Արի բրնի։ Բայց Մնատենը, որայի կավարը։ Սկիտում իրեք ժամում էթում էր, ես վարկյանական է կահասը։ Արա, սպասի։ Չկպա, արա, չէ։ Արա։ Արա, հնը շուսրին է, կարը ես։ Դսել ինքը նիտրոչ ու մինում այս պային վրեն։ Այն, դխոսը։ Այ էր այս է։ Բրեն եմ։ Լավ ժողովուրդյան, ես կանով ավարտենք մեր սրվը վիդյան։ Չնրաշ չէ լավ, թոմյատ էինք ինձ բրնի նոր։ Լավ ես էլ բրնեմ, դրաս։ Սյոտ է արը բրնի։ Ես է ոնց են պախնում ես անգամ։ Ինչ եմ անում ես անգամ։ Արեն բանի մեջ եմ ասում, այն բեքշոյ է ինչ է ուրսնց եմ, տղակի եմ միատ։ Արի բրնի։ Արի նուր ես։ Տղաջան միատ արի բրնի։ Բայն ենի եմ մարնախում է, թուր ես մար հելը։ Կար այլ սուսում է։ Կպեջ կա, հա, իչի դու ալ ինձի բրնելու։ Ով բալ ես։ Ով ես ինչ ես ամ, կպել եմ։ Չես կպել։ Մին էի դրեք եմ պատ էլ ինձ վերը։ Ես կպան։ Չես կպել ինձ։ Վիդյոյ մեջը կնաս, նենց որ չես կպել։ Հայմա խպեք։ Հը։ Ձենդ կտարծում է։ Դիկ։ Սպաս։ Որա դուզ է ձեզա չի բրնելու 4-2 կրեմ։ Հո բրնել է։ Չես բրնել։ Հարտոքոս բանը կրոմը կտել է։ Ապա վիդյոյս մեջ կնայս չեմ սպրնել, պտի տանգովը դու ինձ կպնես։ Առաս ինձ տեսնել վիդյոյը մոտաժանց։ Ապա չէ չեմ կարա դու արի ինձի բրնի։ Առայի կավ։ Նարասա, իկը դու կարաս ինձ բանանց տանգի խաղաս։ Նա չէ։ Ես է գամին էր։ Դու կարաս ինձ խառը խաղաս։ Ա։ Չես կարա։ Կարա։ Կնա գործիդ։ Ախարա, ես երեկ ինչ այն դրան դուզում բայ։ Դու ինպես խարը խաղացող ես ձեր շուսատա։ Արա իկա։ Իկա բարա։ Ով կայի դելը, կայի դելը։ Չես կպե։ Մերա։ Կայի դելը տարա։ Ես կպե, պախտում եմ։ Այնի տեղա տեկան է։ Չեմ կայնում։
Köpam, köpam. Leży trochę tak skrajne. Trochę mi bez skrajna coś. Ale dalej się. Wszyscy olem. Ja obudziłam tylko na sank. Idek ta rafa się wyni czaparca w hachę. Eskona va vartenk mer server hayt akhir video yete dur ek avdenum ek like er bajan tagrvum alikin chat moran bajan tagrvel nayt tikoy alikin hgoma gtnek nekagutyunay bajan havakmen 7 like dorsagali yegrort masse hajogutyun stresun hajogada hajogutyun stresun